Ողջույն բոլորին, այս տեսանյութում հունվարի 28-ի լուսնային օրացույցն է։ Մինչև ժամը 12:08 րոպե դեռ կլինի լուսնային 10-րդ օրը։ Սկսված ժամը 12:08 րոպեից մինչև հունվարի 29 ժամը տասներկու անց հիսուներկու րոպե կլինի արդեն լուսնային 11-րդ օրը։ Հունվարի 28-ին լուսինը կանգնած դիրք չունի։ Այդ օրը լուսինը լինելու է եկվորյակ նշանում, ոտքերը, ուսերը, ձեռքերը, շնչառական համակարգը, բրոնխները, թոքերը, զգայական օրգանները, նյարդային բոլոր օրգանները և արյան մազանոթները, նաև փոխանակման համակարգը, այս օրգանները բավականին զգայուն են և դրանց նկատմամբ լրացուցիչ խնամք պետք է ցուցաբերել։ Իսկ աճող լուսնի ժամանակ վիրահատություններ չի թույլատրվում։ Լուսնային 11-րդ օրվա խորհրդանիշը դա հրեսուրն է, թագը, ողնաշարը, նաև դա էներգիայի բարձրացում է։ Օրվա կարգախոսը սա արկածների ժամանակը չէ։ Օրվա գույներն են բաց և մուգ կապույտը և դեղինը։ Օրվա քարերն են կրակային օպալը, հեմատիտը և կառնելոլը։ Թաքնված խորհրդանիշը դա նաև լաբիրինթոսն է, որտեղ մարդն իր մեջ պետք է հաղթի մինոտավրոսին։ Լուսնային 11-րդ օրը հրաշալի օր է ինքներդ ձեզ վրա աշխատելու և ձեր մեջ եղած մութ, չար հակումը հաղթահարելու համար։ 11-րդ լուսնային օրը մարդը ցույց է տալիս իր իսկական դեմքն ու էությունը։ Այսօր դժվար է ինչ-որ բան թաքցնել և թաքնվել նաև դիմակի տակ։ Մարդիկ, ովքեր չունեն հստակ ծրագիր կամ նպատակ, կարող են տարվել տարբեր ուղղություններով, այնպես որ դուք ինքներդ պետք է վերահսկեք և կառավարեք այս էներգիան և թույլ չտաք, որ այն վերահսկի ձեզ։ Մահվան վախի և անմահություն ձեռք բերելու դեմ հաղթանակի օրն է։ Մարդիկ համակվում են մահվան վախից։ Դա կախված չէ տարիքից, սեռից կամ ֆինանսական վիճակից։ Երիտասարդները վախենում են ծերանալուց, կանայք վախենում են կորցնել իրենց գեղեցկությունը, հարուստները վախենում են սնանկանալ և մնալ առանց ապրուստի միջոցի։ Այսօր կարող եք լինել կռվի հրահրողը։ Հղիություն և բեղմնավորում։ Այսօրը բեղմնավորված տղան բոլոր հնարավորություններն ունի դառնալու շատ հզոր մարդ։ Մարտիկ։ Բնությամբ նա օժտված կլինի արտասովոր ուժով։ Նրան ակտիվ կյանք է սպասվում, բայց դուք պետք է սովորեցնեք անտեղի կռիվ չանել։ 11-րդ լուսնային օրը ծնված մարդիկ լավ մտավոր ունակություններ ունեն, ապրում են մինչև խոր ծերություն, շրջապատված են բազմաթիվ երկրպագուներով։ Նրանք շատ ուժեղ են և գրեթե անկանխատեսելի։ Բայց նրանց ճակատագրի վրա կա նաև լուսնի բացասական ազդեցությունը։ Նրանք հակված են վնասվածքների, հաճախ կարող են աղետի ենթարկվել։ Սանրվածք։ Եթե գիտեք, որ մտադիր չեք սանրվածք անել կամ կտրել այսօր ձեր մազերը, ապա տնից դուրս գալուց առաջ կտրեք ձեր մազերը առնվազն 1 միլիմետրով, գոնե մեկ թելով։ Մազերի ներկում։ Եթե երկար ժամանակ եք մտածում, թե ինչպես բարելավել հարաբերությունները սիրելիների, գործընկերների և ղեկավարի հետ, ապա այսօրը մազերը կտրելով, ներկելով դուք կարող եք ավելի հեշտությամբ հաղորդակցել միմյանց հետ։ Եթե այսօր ներկեք արծաթե կամ ոսկեգույն երանգով, դա ձեզ արագ շահույթ կբերի։ Բարենպաստ օր է ցանկացած տնային գործի համար։ Եթե սկսել եք բնակարանի վերանորոգում կամ շինարարական փուլում եք, ապա այսօր հեշտությամբ կարող եք ավարտել կամ կրկնակի գործ անել։ Բիզնես և աշխատանք։ 11-րդ լուսնային օրը բարենպաստ է ճանապարհորդություն սկսելու համար, հատկապես երկար։ Անցանկալի է որևէ լուրջ գործ սկսել, քանի որ ամեն ինչ կարող է շեղվել մի մանրուքից կամ պատահարի պատճառով, որը պարզապես հնարավոր չէր կանխատեսել։ 11-րդ լուսնային օրը դետեկտիվ գործակալության կամ պահնորդական ընկերության պետական գրանցումը շատ բարենպաստ է։ Այսօր ավելի վճռական աշխատեք և համառորեն, և ավարտին հասցրեք ձեր բոլոր գործերը։ Նաև կարող եք հովանավորներ փնտրել, եթե դրա կարիքն ունեք։ Դուք պետք է պատրաստ լինեք անակնկալների, քանի որ այսօրը պլանները կարող են իրականանալ ճիշտ հակառակը, նույնիսկ եթե ամեն ինչ թվում է մանրակրկիտ մտածված է և պատրաստված։ Պասիվ ապրելակերպ հարկավոր չէ այսօր վարել։ Եթե հաջողության չնչին կասկած ունեք, ապա ավելի լավ է չսկսել նոր գործեր։ 11-րդ լուսնային օրը բարենպաստ է շինարարության համար, բայց այն պայմանով, որ համոզված լինեք ավարտին եք հասցնելու սկսածը։ Հակառակ դեպքում այն չպետք է սկսեք։ Սկսնակ քաղաքական գործիչների համար այս ժամանակը նույնպես շատ բարենպաստ է։ Այսօր ողնաշարն ամենազգայունն ու խոցելին է։ Ուշադիր եղեք կտրող եւ դանակահարող առարկաներ օգտագործելիս։ Օրը բարենպաստ է բրոնխների եւ վերին շնչուղիների բուժման համար։ Անձնական կյանք։ Հիանալի օր է ռոմանտիկայի եւ մտերմության համար, բայց ոչ ամուսնության համար։ Բայց 11-րդ լուսնային օրը ամուսնության համար համարվում են բարենպաստ միայն այն զույգերի համար, ովքեր ունեն լիակատար ներդաշնակություն իրենց հարաբերություններում։ Բայց եթե վստահ չեք ձեր զգացմունքների կամ ձեր զուգընկերոջ զգացմունքների վրա, ապա այս ժամանակահատվածում չպետք է ամուսնանաք։ Ողբերգական հետևանքներից խուսափելու համար այսօր ավելի լավ է պարզապես հարսանիք չանել։ Եվ ուզում եմ նշել, որ 11-րդ լուսնային օրը բեղմնավորված երեխաները ունեն տիեզերական էներգիան վերափոխելու ունակություն, բայց նրանք միշտ չէ, որ այն օգտագործում են ավելի բարու համար։ Դա օգտագործում են այդ ուժը ավելի շատ չարի համար։ Էզոտերիզմ։ Եթե լուսնային 11-րդ օրը ծակող եւ կտրող առարկաներ, պատառաքաղներ, դանակներ, մկրատ, ասեղներ ընկնում են ձեզ վրա, ապա դա պետք է դիտարկել որպես մոտալուտ վտանգի նախազգուշացում։ Երազները դատարկ են, միայն ոմանք կարող են իրականանալ։ Երազները, որոնք կտեսնեք լուսաբացից առաջ, պետք է դրանք լավ ուսումնասիրել։ Կարելի է սկսել սպորտով զբաղվել, իսկ նրանց համար, ովքեր երկար ժամանակ սպորտով են զբաղվում, պետք է նվազեցնել ծանրաբեռնվածությունը, որպեսզի խուսափեն մարմնի հյուծումից։ Այգեգործության համար այսօր ամենալավ բանը վառելափայտ հավաքելն ու ավելի վաղ սկսված շինարարությունը շարունակելն է։ Ինչպես նաև նախորդ օրը սկսված այլ բաները։ Խորհուրդ չի տրվում բույսեր տնկել այսօր։ Մատնահարդարման համար խուսափեք շքեղ ձևերից, նաև գույներից։ Իսկ սպորտի համար, ովքեր որ սիրում են զբաղվել, մեջքի վարժությունները կամ լողավազան այցելելը կբերի շատ օգուտ ձեզ։ Եվ եթե ավելորդ ճյուղեր կան այգեգործության համար եւ ուզում եք կտրել, ապա այսօր մի արեք դա, հետաձգեք մեկ այլ օր։ Եվ առհասարակ լավ կլինի, որ այսօր փորձեք խուսափել նոր ծանոթություններից, նոր շփումներից տարբեր մարդկանց հետ, հատկապես սիրային առումով։ Եվ այսօր հնարավոր են թյուրըմբռնումներ, սխալ մեկնաբանություններ եւ նույնիսկ խաբեություններ։ Ինչ կարելի անել այս լուսնային օրը։ Աշխատանքային նախագծերի ավարտ, ամենօրյա ռեժիմ եւ տնային գործեր, սովորական, ընտանիքի անդամների հետ հաղորդակցություն, շփում, հանգիստ զբոսանքներ եւ ուղղակի հանգիստ։ Ինչից պետք է խուսափել այս լուսնային օրը՝ նոր ծանոթություններից, ֆինանսական գործարքներից, վարկ տալ, գումար վերցնել պարտքով եւ ռիսկային նախագծեր սկսել։ Եվ այսօր պետք է շատ քիչ ուտել կամ պահպանել ճիշտ սննդակարգ։ Չափից շատ ուտելը կարող է քնկոտություն առաջացնել, ավելի քիչ զգոն լինեք եւ թուլանա ձեր էներգիան։ Իսկ եղունգները այսօր կարող եք երկարացնել, հիանալի ժամանակ է։ Եվ եթե այսօր երազում ինչ որ մեկի հետ զրույց կարող է լինել, ձեր ներքին աշխարհը հասկանալու բանալին։ Փորձեք հիշել զրույցի թեման եւ բովանդակությունը, քանի որ նույնիսկ ամենաաննշան մանրամասները կարող են կարևոր հուշումներ բացահայտել ձեզ համար։ Սա ձեր ենթագիտակցությունն է, որը շշնջում է մի գաղտնիք, որը կարող է կիրառել իրական կյանքում։ Եթե կտեսնեք խաղաղ կենդանի, սա կանխագուշակում է հաճելի նորություններ կամ բարենպաստ փոփոխություններ ձեր կյանքում։ Եվ իհարկե այսօր բարենպաստ է հղիություն եւ բեղմնավորում, ներարկումներ կատարել կամ սկսել, վիտամիններ ընդունել, նաև բարենպաստ է պեդիկյուր, մանիկյուր, բայց իհարկե արդեն նշեցի, որ շատ վառ պետք չի, բացել խանութ, գումար հետ գցել, հավաքել, ֆինանսական գործարքներ, բայց ոչ շատ մեծ գլոբալ, բարենպաստ է բնակարանը մաքրելու համար, խոսել տնօրենի հետ, վերանորոգման աշխատանքները սկիզբը կատարելու, եթե իհարկե գիտեք, որ այսօր կավարտեք, կահույքը վերադասավորելու համար եւս։ Նաև բարենպաստ է ձվերը դնել ինկուբատորում եւ կատարել ամորձատում կենդանիներին։ Նաև բարենպաստ է այգեգործության համար, սենյակային բույսերի վերատնկման համար, պղպեղ հավաքել, սխտորը հավաքել, լոլիկի սածիլների համար է շատ լավ, պահպանել վարունգը, խնձոր հավաքել, բույսերը աստերներ, երևի ճիշտ եմ ասում, տեղափոխություն բույսերի կամ մեկ այլ ինչ որ անում եք, սխտոր տնկել, ձմերուկների համար է շատ լավ, խաղողի տնկում, պտղատու ծառերի կտրում, կարտոֆիլ տնկել, ելակի սերմերը տնկելու համար, նաև նեխուր տնկելու համար է շատ բարենպաստ այսօրը։ Այսքանը, սիրելիներս, ձեզ հաճելի օր եմ մաղթում։